Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան Հանրապետության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանի պայքարահանուն արդարության Արցախը բռնի տեղահանված ժողովրդին հետի։ Արցախը հայերի բռնի տեղահանումը հիշեցնում է 20-րդ դարասկզբի հայերի դեմ իրականացված ցեղասպանության փաստերը։ Բաքուն մակում պատրաստվում է Հայաստան Հանրապետության քարտեզը ներկայացնել ադրբեջանական տեղանունները։ Բաքվին հերթական մշակութային զոհը ազգային գործիչ Ալիք Մանուկյանի արձանն է, Անի հնագիտական շկոլու միջազգային գիտաժողովը։ Արցախը Հանրապետության տարածաշրջանի պատմական քաղաք Շուշին տեղալա Արցախը բնիկ ժողովուրդներ ադրբեջանամիջև վերջերս տեղի ունեցած կռվին կիզակետը։ Ռազմական գործողություններ վերնշանավոր վալանդաժան բռնությունները վավերվածություններով հանգեցրալը մխելը հայ բնակիչների բռնի տեղահանման ունեցվածքի ապրուստի միջոցների կորուստի ու ծանր հոգեբանական խնդիրների։ Ի պատասխան այս ճգնաժամը 2021 թվականին Արմեն Աբրահամյան նշանակալի քայլ է կատարել Շուշիից բռնի տեղահանված բնակիչների անունից դիմալա մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այս գործընթացը ներառում է մանրակրկիտ նախապատրաստում, էական ապահովությունների հավաքում, էթնիկ զտումների, ցեղասպանության ու մարդու իրավունքների միջազգային իրավունքի խորը ըմբռնում։ Արմեն Աբրահամյանի ընդդիմումը նպատակ ունի նախադեպ ստեղծել նմանատիպ հակամարտություններին վախը տեղահանված անձանց պաշտպանության հետի։ Աբրահամյանը սրանա ոչ միայն լուծում է աքսորվածների անմիջական կարիքներն, այլև ամրապնդում է մարդու իրավունքների պաշտպանության համաշխարհային շրջանակը սկսած Արևմտյան Հայաստանում հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից։ Չնայած երկարատև ու հաճախ դժվարին իրավական գործընթացներին, ինքը շարունակում մատևական ջանքերը վեր ոչ միայն վկայում է նրա նվիրվածության մասին, այլև նշանցնտան վեր ինքը հույսը, փարուսը մարդկանց հետի, հուվեր կուրցան իրանց տոնը ապրուստը պատերազմի պատճառով։ Ռուս-հայկական Լազարյան ակումբը վերը միավորում է երկու երկրների քաղաքական գործիչներին, փորձագետներին ու դիվանագետներին Միացյալ Նեմքինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի նախաձեռնությանը։ Նշվում իրենք ստորագրահ հավաքն անցկացնում Բաքվում Արցախ առաջնորդների ու մնացած հայ գերիների ազատ արձակման պահանջով։ Այս մասին ասմա ակումբի հայտարարության մեջին։ Հեղինակներ մատնանշումը նաև Արցախում հայկական կրոնական ու մշակութային հուշարձանների եկեղեցիների ու վանքերի գոյության ու մշակութային պատմական ինքնության սպառնացող վտանգը։ Ուստի հայտարարման Լազարյան ակումբի հատուկ փորձագիտական խմբի ստեղծման մտադրության մասին հուշարձանների պահպանման նպատակով մոնիթորինգ իրականացնելի հետի։ Իրանց մտահոգման նաև Արևելյան Հայաստանում Արցախը բռնի տեղահանված մեր հայրենակիցներին քաղաքացիություն ու քաղաքացիական իրավունքների զրկելի արձանագրված փորձերը։ Ընդգծում ավել իրանց վերադարձ ու իրանց տներ հայկական մշակութային կրոնական ու հուշարձանների ճակատագիրը հարատա, բայց ոչ ամբողջական խնդիրների ցանկն է։ Իրանք ցավակցում են Արցախ հայ բնակչությանը կատարված ողբերգության հետի նշելա վեր Հայկական Հանրության կոմիտեի դատապարտված հայերի դեմ իրականացված ցեղասպանության փաստերը։ Բաքուն ակտիվորեն պատրաստվում է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության 29-րդ համաժողովը օգտագործել Արևելյան Հայաստանի դեմ։ Սպուտնիկ Արմենիայի ներդրումը ասալ ադրբեջանագետ Տաթև Հայրապետյանը վերլուծել է Բաքվի աղբյուրներում տեղեկություններ։ Ըստ ադրբեջանագետի բնապահպանական քարոզչական արշավը տարվելու է երկու ուղություններով։ Ներկայացվելու է Թահունցա իբրև Արևելյան Հայաստանը ապօրինաբար շահագործած Արցախաբնական պաշարներ, մյուս դեպքում խնդիրադրվալ ներկայացնել որպես տարածաշրջանը ամենաաղտոտող երկիր։ Յուրան խոսքով նախապատրաստվող քարտեզում հատուկ շեշտում վերօգտագործելուն մեր տարածքների իբր ադրբեջանական տեղանունն են, այսինքն լրիվ խեղաթյուրելուն մեր պետության աշխարհագրական անվանումն են, թարգմանելով տարբեր լեզուներով, խեղաթյուրելով փաստերնա փորձելով տասարքել օրակարգի մաս, ընդ որում բնապահպանական ու քաղաքական խնդիրներից բացի Բաքուն այս ձևի նաև տնտեսական խնդիրափորձում լուծել արհեստական խոչընդոտներ ստեղծելով հայաստանյան տնտեսական օբյեկտներին հետի։ Բռնազավթված Արցախ Բաքուն շարունակում է ոչնչացնելու հուշարձանն։ Այս քաղաքականությունը իրականացվում է պետական մակարդակավերի նպատակն լրիվ ոչնչացնել հայկական հետքը։ Սրա մասին Facebook-յան ուրանյուջը մուկիրում է հայկական լեռնաշխարհ մշակութային ժառանգության օմբուդսմեն Հովիկ Ավանեսովը։ Ահա զանգում է հարաբարակվա տեսանյութ Արցախամայրաքաղաք Ստեփանակերտից։ Նախնական ուսումնասիրությունից վերլուծությունից ակնհայտ դառնում է Բաքվի մշակութային ցեղասպանության հերթական զոհնատարը բարերար ազգային գործիչ Ալիք Մանուկյանի արձանը։ Միջազգային քրեական դատարանի 8-րդ հոդվածը օկուպացված տարածքներում մշակութային ժառանգության ոչնչացումը միջազգային ռազմական հանցագործություն է համարում։ Արգելվում է դիտավորյալ ուղղորդել հարձակումներ կրոնին, կրթությանը, արվեստին, գիտությանը կամ բարեգործական նպատակների նվիրված կառույցների, պատմական հուշարձանների և անդրադառնոցների իրա, եթե դրանք ռազմական թիրախներ չեն։ Իսկ համաձայն զինված հակամարտությունների վախտը մշակութային արժեքների պաշտպանության մասին 1954 թվականի Հաագայի կոնվենցիայի 4-րդ հոդվածի արգելված է մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի, գողության, կողոպուտի ռազմական ճշնամանքի ու հաշվի հարդարի ցանկացած գործողություն։ Միջազգային օրենքներն հիշեցրալա Ավանեսովը։
Հայաստանը պատմության թանգարանը սկսվել է Անի հնագիտական շկոլա խորագրավ Իրեքորիա միջազգային գիտաժողովը։ Այս տարի լրանումն Անի ապեղումների աշավախմբի ղեկավար Նիկողայոս Մարինա ու Անի ճարտարապետության նշանավոր հետազոտող Թորոս Թորոմանյանին 160 Մինգել աշավախմբի առանցքային անդամներան ու Հայաստանում հնագիտական աշխատանքների կազմակերպիչ Աշխարհաբեկ Քալանթարի 140 ամյակն են։ Հայաստանը պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը կարևոր մագիտաժողովը նվիրված Անիա կանոնավոր պեղումների ու հնադարի ստեղծման 120 ամյակին ու 3 ականավոր հետազոտողների հոբելյաններին։ Վերունգ բացի պեղումները ձեռնարկավ նաև այդ նյութերի թանգարանացման գործընթացը։ Միջազգային գիտաժողովի ընթացքում նախատեսված 4 տասնյակից ավել զեկուցումներ վերունց թեմաներ վերաբերում են Անիի պատմությանը, մշակույթի ուսումնասիրության ու թանգարանացմանը, ընդգրկել է պատմության հնագիտության, վիմագրության, ճարտարապետության, թանգարանագիտության, մշակութաբանության, արվեստաբանության բնագավառներ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայդ էսքան ընկնախատեսալ, շնորակալություն ուշադրության հետի, պնդկացիք։